Նախատեսվում է եւ այժմս Երևան նախագիծը մշակում է Ագատան Քեղոս, Գրիգոր Լուսավորիչ, Կրկեցի մոտի հատվածի Խաչմերուկի ուրեմն տարբեր մակարդակներով տրանսպորտային հանգույցի սխեման, որի տեխնիկատնտեսական հաշվարկից հետո հնարավոր կլինի երևի անցնել աշխատանքային նախագծի։ Մյուս թեման դա Կինո Հայրենիքի հրապարակի տրանսպորտային նույնպես հանգույց վերակառուցելն է։ Հաջորդ թեման Օպերայի հրապարակի կամ Ֆրանսիայի հրապարակի վերակառուցման խնդիրն է։ Ունենք խնդիրներ մի քանի հրապարակների տակ, Շահումյանի հրապարակի տակ, միգուցե Հանրապետության հրապարակի տակ, Կայարանի հրապարակի տակ, Ստորկետնյա ավտոկայանատեղերի նախագծման եւ կառուցման համար։ Ձեր ասած կամուրջի խնդիրներ ունենք, եւ կամուրջների նախագծման հեռանկարներ եւ ունենք խնդիրներ, որոնք ուսումնասիրման եւ հաշվարկի կատարման հետազոտության փուլում են։ Այս մյուս խնդիրը, որ ավելի ակնհայտ է, վերջերս մենք շահագործման հանձնեցինք Լենինգրադյան Իսակով անդադ երթևեկության մայրուղին, հերթի է դրված արդեն դրա շարունակությունը Իսակու պողոտայից մինչև Վարշակունյաց պողոտա։ Մենք արդեն նախագծային նման մրցույթ հայտարարել ենք, փորձը հետևյալն է, ձեզ բոլորին հայտնի է, Երևան քաղաքի ամենաբանուկ խաչմերուկն է ըստ էության, եւ հետսետը մեքենաների քանակի ավելացման հետ զուգահեռ ավելանում են նաեւ հետիոտնի քանակը, եւ դա ամենաակտիվ կենսագործունեության քաղաքի կենտրոնի հատվածներից մեկն է։ Նախագծային լուծումները միտված էին հնարավորինս ինչպես կարգավորել տրանսպորտային հանգույցը, փորձել բացառել լուսավորների ուրեմն գործունեությունը, ունենալ հետիոտնի համար անվտանգ երթևեկելու հնարավորություն, եւ միգուցե նաեւ ստորգետնյա ավտոկայանատեղեր հնարավոր ուրեմն մեքենաների կանգառի համար։ Այսինքն նոր քաղաքը քանդվելու է նորից երկար տարիներով այդպես նորից։ Նո, եթե ելքը գտնենք, տեսնենք, շինարարությունը որոշակի ժամկետ ունի, այդքան երկար չէ, փորձենք պատանենք։ Սա սրանք իդեաներ են, սա դեռևս չկա, մի անգամ նախագծային մրցույթ հայտարարվել է Ֆրանսիայի հրապարակի մասին ախոսքը, կփորձենք եւս պատանենք, որտեղ բոլոր դեպքերում մենք պետք է փորձենք հնարավորինս ժամանակից առաջ ընկնենք նախագծողները առավելևս տրանսպորտի զարգացման հարցերը։ Նու գերհագեցվածության տենց զգացողություն կա, որտեղ դեռևս քաղաքը ամբողջովին մանավանդ կենտրոնական հատվածը իր բարեկարգման կառուցապատման ավարտական տեսքը չի ունեցել։ Դեռևս շատ են, ասենք, բակային տարածքներում մասնավոր տները, կիսավթարային շենքերը եւ այլն, բայց մտածելու իհարկե խնդիրներ կա։